Լյուքսեմբուրգի արտգործ նախարարի հետ Հայաստանի նախագահը քննարկել է հարաբերությունների նոր թափ հաղորդելու հնարավորությունները։ Նախագահն ու նախարարը խոսել են Եվրամիության հետ Հայաստանի ստորագրած նոր փաստաթղթի ֆրանկոֆոնիայի գաղտնաժողովի կազմակերպման մասին։ Նախագահը բարձր է գնահատել Ղարաբաղյան հիմնահարցի վերաբերյալ բարեկամ Լյուքսեմբուրգի անկողմնակալ դիրքորոշումը։ Լյուքսեմբուրգի արտգործ նախարարը ծիծեռնակաբերտ այցի ընթացքում հիշատակի պուրակում եղևնի տնկեց։ Այս երկիրը հայոց ցեղասպանությունը ճանաչեց 2015-ին ու միացավ ցեղասպանությունների կանխարգելման ջանքերին, որոնք նախաձեռնեց Հայաստանը։ Ժան Ասելբորնը Երևանում է երրորդ անգամ, ընդգծում է կա տնտեսական կապերն ամրապնդելու հնարավորություն, անհրաժեշտ է վերացնել կրկնակի հարկումը։ Հայաստանի կողմից էլ կա գործարար համաժողովներ կազմակերպելու ցանկություն։ Լյուքսեմբուրգը ներդրումային ֆոնդերով աշխարհում երկրորդ տեղում է։ Ամբողջ աշխարհից հսկայական գումարներ են ներդնում մեզ մոտ։ Մեր գործընկերներին մենք ասում ենք, ցավոք դա մեր գումարները չեն, այլապես կկիսվեինք ձեզ հետ։ Լյուքսեմբուրգի արտգործնախարարը շեշտում է, իր երկիրը լիովին աջակցում է Մինսկի խմբի համանախագահներին։ Լյուքսեմբուրգը եւ ամբողջ Եվրամիությունը սա տարում է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկներին։ Մենք կարծում ենք, որ կգա այն օրը, երբ այդ ձևաչափում կլուծվի սառեցված այս հակամարտությունը։ Էդվարդ Նալբանդյանը պատասխանել է Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարությանը, թե կան կարգավորման կրեատիվ առաջարկներ։ Նախարարի խոսքով Ադրբեջանը իրականությունից չափազանց հեռու է, արհամարում է միջնորդ երկրների նախագահների հայտարարությունները ու համանախագահների առաջարկները, դրանք պիտակավորելով եւ հարմարեցնելով իրեն։ Միգուցե Ադրբեջանը իզորու չէ իսկապես կառուցողական դաշտ վերադառնալ եւ պետք է Ադրբեջանին վերադարձնել այդ կառուցողական դաշտ։ Արտգործնախարարները քննարկել են նաև Հայաստան-Եվրամիություն նոր համաձայնագիրը։ Լյուքսեմբուրգի արտգործնախարարը նշել է, որ Հայաստանը մեծ ջանքեր է գործադրում, բարեփոխումներ է իրագործում, եւ եթե այսպես շարունակվի, կգա մի օր, երբ Եվրամիությունը կչեղարկի վիզաները Հայաստանի համար։ 2 երկրների գլխավոր դիվանագետներ նորվա երկրորդ կեսին մասնակցեցին Հայաստանում Լյուքսեմբուրգի պատվո հյուպատոսության բացման հանրողությանը։ Փորձելու ենք Հայաստան եւ Լյուքսեմբուրգի մեջ կապերը ավելի զարգացնենք տարբեր ոլորտներում, բանկային, բիզնեսի ոլորտում, երիտասարդների փոխանակման տարբեր ծրագրեր ենք անելու, եւ այդ նպատակով նաեւ ստեղծվում է Լյուքսեմբուրգի եւ Հայաստանի առևտրի պալատ։ Բաղրամյան 20 հասցեում բացված հյուպատոսարանն արդեն հագեցած օրակարգ է մշակել աշխատել գործարարների երիտասարդների հետ, ավելացնել ներդրումները Հայաստանում։ Սա նպատակն է, որին պետք է հասնեն, իրականացնելով նոր ծրագրեր ու Հայաստանը ներկայացնելով Լյուքսեմբուրգի հանրությանը։ Դավիթ Սարգսյան, Դավիթ Դավթյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։